հայրենազրկված ժողովրդի կողքին եւ իր հնարավորությունների սահմաններում օգնում է հազարավոր մարդկանց ոչ թե ցուցադրաբար, այլ լուր ու գործով, ապա ակնհայտ է, որ այդ ժողովրդի հիշողության մեջ մարդը ոչ թե ներկայանում է մեղադրյալի կերպարով, այլ ժողովրդի կողքին կանգնած մարդ։ Ես չեմ կարծում, որ Թևանյանը դասում է այն մարդկանշակին, ով ունակ է մեր հայրենիքի նկատմամբ կատարել սարսափելի հանցագործություն։ Այդ դեպքում ի՞նչն է պատճառը, հա, այստեղ մի հարց է առաջանում, որ դեպքը ենթադրյալ դեպքը, որը որ տեղի է ունեցել ըստ մեր տեղեկությունների 2024 թվականին, հարց է առաջանում, արդյոք ինչու պետական իշխանությունը 2024 թվականին չձեռնարկեց վարույթ։ Այսինքն այս տրամաբանության ներքո միայն կարող է հետևություն անել, որ այս վարույթը հարուցված է քաղաքական նպատակներով, հատկապես ընտրությունների օրոք։ Եվ այս քաղաքական վարույթի նախաձեռնումը ոչ միայն ավարտվում է սոսկ մեղադրյալի կերպարով ներկայացնելու Թևանյանին, այլ նաև ստեղծում է վախի մթնոլորտ, ինչը բավարար հիմք է արդեն իսկ տվյալ ընտրությունները չեղարկելու համար, որովհետև այս գործընթացները ուղղակիորեն ազդում են մարդկանց ազատ կամքի արտահայտման վրա։ Այս է ամբողջ պատկերը այս իրադարձությունում մեր պատկերացնում։ Պարոն Մարտիրոսյան, դուք ասացիք, որ արցախցիների կողքին եք եղել միշտ Անդրանիկ Թևանյանը, ինչ նկատի ունեք, առավելևս, որ հիմա իրեն փաստորեն դավաճանության մեջ են եղել։ Բազմաթիվ հարցեր են եղել, իրավական հարցեր են եղել, որոնք կարիք են ունեցել թե խորհրդատվական առումով եւ թե իրավաբանական աջակցություն ցույց տալու առումով։ Եվ եթե հիշում եք, մենք նաև հուշագիր ենք ստորագրել կոնսուլ գրասենյակը Թևանյանի հետ եւ իրականացրել ենք օգնություն տարբեր բնույթի իրավական խնդիրների շուրջ։ Արցախցիների։ Այո, եւ ձեզ հավաստիացնում եմ, որ այդ օգնությունը հազարավորներից ավելի է։ Եվ ոչ միայն դա Երևան քաղաքում, այլ նաև Հայաստանի Հանրապետության տարբեր տարածքներում։ Դուք ինչպես եք պատկերացնում նման մարդը, ով հոգացություն ունի իր ժողովրդի նկատմամբ, կարող է դիմել նման հայրենիք։ Իհարկե ոչ։